5-րդի ուղիղ եթերում հայլուրն է, բարի օր, հարգելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես հանրաքվեին ընդառաջ պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտը քննարկում է սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Իրավագետները, իրավապաշտպաններն ու քաղաքագետները այս րոպեներին փորձում են պարզել, թե սահմանադրական անվտանգության համար ինչ մարտահրավերներ կան և լուծումներ են առաջարկում։ Իսկ այդ ընթացքում խորհրդարանից դուրս գտնվող ընդդիմությունները, մասնավորապես հանրապետական կուսակցությունը, արդեն հայտարարել է, որ չի մասնակցելու քարոզարշավին։ Իմ գործընկեր Լիլիթ Խալաթյանն է լսում պոլիտեկոնոմիա ինստիտուտում ընթացող քննարկումներին, այժմ փորձենք կապ հաստատել նրա հետ, լսենք, թե ինչ լուծումներ են առաջարկում սահմանադրական դատարանում հնարավոր ճգնաժամի վերաբերյալ։ Լիլիթ, դու ինձ լսում ես։ Սահմանադրագետներ, փաստաբաններ քննարկում են, ինչ հետևանքներ կարող են ունենալ սահմանադրական բարեփոխումների հարաքվեն։ Մտահոգությունները շատ են, բազմաթիվ են։ Նրանք հիմնականում խոսում են այն մասին, որ հանրաքվեից հետո Հայաստանը կդադարի լինել իրավական պետություն և կծառայի միայն իշխող քաղաքական ուժին։ Նշեմ, որ քննարկումը նախաձեռնել է Պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտը, այժմ առաջարկում եմ լսենք հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանին։ Պարոն Թևանյան, դուք հուշեցիք, որ հարաբերական իրականում ծառայում է 4 նպատակ կյանքի կոչելու համար՝ տնտեսական, հոգեբանական, իրավական և քաղաքական։ Խնդրում եմ մայրամասնեք, որոնք են դրանք։ Հոգեբանական պահանջը, որ վարչապետությունն է ցույց տվել, որ ամենակարևորն է և իսկական անպայման պետք է իրականանա, այլապես հայտնի մի ասելով, արքելան կարող է ուրեմն վիդել։ Այսինքն մարդիկ պետք է տեսնեն, հատկապես իր թիմակիցները պետք է զգան, որ ինքը ուժեղ է և կարող է իրավիճակը հասնել, թե ապօրինի և հակաիրավական ճանապարհ։ Երկրորդը քաղաքական նպատակը, դա մեկի ձեռքում ուղեցրել գործադիր ու դատական իշխանությունը կողմ կենտրոնացնելը և հաստատել մի օբոլշևիկյան դատարանություն բնատիրական ռեժիմ ստեղծելը։ Իրավական ապնով հաստատել տեղի ունենում իշխանության իրավունքի և սահմանադրական կարգի տապալում, որովհետև այն գործողությունները հակարողական են և ընդունում ընթացակարգի առումով անհատվել և հետագա ընթացքի հետ կապված։ Հուշերը մենք է տնտեսական է։ Ես կարծում եմ, որ այս իշխանության հիմնական նպատակը սեփականության վերաբաշխումն է և այսպես խոշտած կուլակապակություն անելը հաղթապների գողացնելու լոզունների ներքո սեփական հարստությունը կուտակել, իսկ սահմանադրական դատարանը այս կազմով կարող է խոչընդոտել այդ պրոցեսին, նշանակում, որ կարող է կանգնեցնել, դադարեցնել այն իրավական ակտերը, այն օրենսդրական նախաձեռնությունները, որոնք վերաբերում են անկային գաղթության վերաբերյալ առանց դատական լուծումի բռնագանձմանը։ Ես կարծում եմ, որ քաղաքական տոտալ կենտրոնացման խնդիրը դրված հիմնական նպատակը հենց դա է, սահմանադրական փոփոխությունների կապիտալի կենտրոնացման խնդիրը դրված, և ես կարծում եմ, որ սերունդների կոնֆլիկտային խնդիրը առաջացնելու սա, որովհետև սեփականության վերաբաշխումը անալոգ և առանց ցավերի չի լինում։ Ես 4 հիմնական նպատակներն եմ դիտակտորման իշխանությունը, և ես կարծում եմ, որ սա կարելի է ուղղված Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Պարոն Թևանյան, նշվեց նաև, որ սա կպարակտի հասարակությանը և նաև հարաբերի հետևանքները տասնամյակներ անց էլ վերացնել չեն լինի։ Ինչ հետևանքների մասին է խոսքը, իրականում դա ինչ կարող է տեղի ունենալ։ Խոսքը բացասական այն նախատիպի մասին է, որը ստեղծվում է, այսինքն դատական իշխանության անկախության ինստիտուտը փաստացի վերանում է, որովհետև դատական իշխանությունը ըստ այս նախատիպի և հատկապես սահմանադրական դատարանը կախված է լինում ուրվա քաղաքական իշխանությունից։ Եթե վաղը քաղաքական իշխանությունը փոխվի, ուտը ցնցումների մեջ կընկնենք և չի կարանա դատական անկախության ինստիտուտը, իսկ դա կարևորագույն է իրավական պետության ժողովրդավարության համար։ Մեկ մարդու ձեռքում կենտրոնացնելու նմանատիպ փորձ ֆաշիստական Գերմանիայում է եղել, երբ որ քվեարկությանները դեռ մարդու համաձայնեն բոլորը ֆյուրերին ենթարկվել եղա, ստեղծվեց այսպես կոչված ժողովրդական դատարանը ֆաշիստական Գերմանիայում, թե ինչ հետևանքներ դառան, սա մենք արդեն բոլորս գիտենք։ Նույնը բոլշևիկյան համակարգի պարագայում է եղել, երբ որ
որոշել ենք ժողովրդի ճշմարտության և տանների դատարանության, այսպես կշված բարձր ռեզուլտատի ներքո։ Նույն այստեղ կարող է լինել ուղղակի Հայաստանը ոչ նմանատիպ ռեսուրսների ֆինանսական, ոչ էլ ռեսուրսների ժամանակային հարկը։ Այսինքն շատ վտանգավոր է նման էքսպերիմենտը ընդգրկում փորձագիր իշխանությունը, և ես ափսոսում եմ, որ մենք ուղղակի ժամանակի փորձ ենք ստանալու և ցնցումային զարգացումներ կարող ենք ունենալ։ Սա էր ամենատարածքի չէ, որ քանի որ մենք անվտանգության խնդիրը ունենք, այս ամենի չէ հետևանք ունենա նաև հարավային ֆրոնտի վրա և այլն, որովհետև տնտեսության կենտրոնացման փորձը, որ հիմնական նպատակն է սահմանադրական գրավումը, լավ հետևանքներ չի կարող հանգեցնել։ Շնորհակալություն։ Թերեզա, նշեմ նաև, որ այս քննարկմանը հրավիրվել է խորհրդարանի ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչները, որոնք սակայն ներկա չէին, կարծես թե մերժել են մասնակցել քննարկմանը։ Այս պահին քննարկումը դեռ շարունակվում են, տեսակետներ, մտահոգող տեսակետներ շարունակում են հնչել, թե ինչպիսին են դրանք, կներկայացնենք հաջորդ թողարկմանը։ Թերեզա, շնորհակալություն Լիլիթ, հարգելի հեռուստադիտողներ, Պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտի կազմակերպած քննարկման վայրից մեզ էր միացել Լիլիթ Խալաթյանը, այժմ շարունակենք։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի խոսքը Հայաստանի վարչապետի պաշտոնական էջում աղավաղված է ներկայացվել։ Փաշինյանի հետ հանդիպման ընթացքում Անգելա Մերկելը խոսել է իրավական բարեփոխումների մասին և շեշտել այս գործընթացում Վենետիկի հանձնաժողովի մասնակցության կարևորությունը։ Այս հատվածը բացակայում է վարչապետի պաշտոնական կայքում։ Միայն գրված է, իրավական համակարգում բարեփոխումները դյուրին գործընթաց չեն, բայց մենք Հայաստանին հաջողություն ենք մաղթում տողերը։ Ազգային ժողովի աշխատակազմի նախկին տեղակալ Արսեն Բաբայանն էլ Փաշինյանի ելույթում իր անմեղության կանխավարկածը խախտող հայտարարություններ է գտել։ Այս մասին գրառում է արել Facebook-ում։ Նա նկատի ունի Նիկոլ Փաշինյանի Գերմանիայի մարված այն հայտարարությունը, որ սահմանադրական դատարանի նախագահը ընտրվել է խախտումներով։ Սահմանադրական դատարանի նախկին նախագահը հրաժարական է ներկայացրել իր պաշտոնավարման ավարտից 25 օր առաջ։ Այսինքն նա պետք է 25 օր հետո սպառվեր իր պաշտոնավարման ժամկետը, որից հետո պետք է նոր սահմանադրությամբ կարգով ընտրվեր սահմանադրական դատարանի նոր նախագահ 6 տարի ժամկետով սահմանադրական դատարանի կողմից, բայց որպեսզի դա տեղի չունենա, 25 օր առաջ խորհրդանական մեծամասնությունը նրա ընտրել է այլ պաշտոնում, բայց անկախ այդ ընտրությունից նա պիտի պաշտոնավարեր ևս 25 օր և դրանով ավարտվեր, նոր սահմանադրությունը մտներ ուժի մեջ, բայց 25 օր առաջ նա հրաժարական է տվել, որպեսզի հնարավոր դառնա նախկին խորհրդանական մեծամասնության անդամներից մեկին ընտրել սահմանադրական դատարանի նախագահ խորհրդարանի կողմից, որը այս պարագայում պիտի ի հեճուկս գործող սահմանադրության պաշտոնավարի 18 տարի և ոչ թե 6 տարի, ինչպես նախատեսված է սահմանադրությամբ։ Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարցակումը մենք կընկալենք որպես հարցակում Հայաստանի վրա, այսպես է պատասխանել վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայում քննարկման ժամանակ Գերմանիայի ադրբեջանական համայնքի ներկայացուցչի այն հարցին, թե ինչպես հասկանալ Արցախը Հայաստանը եւ վերջ արտահայտությունը։ Երբ որ ասում է տարածք, մենք դա ընկալում ենք որպես անվտանգություն։ Եվ նա ոչ թե Հայաստանի Հանրապետությունն է, այլ Ղարաբաղի Հանրապետությունը պատրաստ չէ զիջել սեփական անվտանգությունը, ինչպես որևէ երկիր պատրաստ չէ զիջել իր անվտանգությունը, որ երկիրն է, որ պատրաստ է զիջել իր անվտանգությունը։ Այսինքն այս իրավիճակի լուծումը կարող է կապված լինել միայն անվտանգության երաշխիքների հետ, որոնք չկան և չեն եղել, և դրանց բացակայությունն է ստեղծել այսօրվա իրավիճակը։ Իսկ ինչ վերաբերվում է իմ այն արտահայտությանը, որ Ղարաբաղը Հայաստան է և վերջ, դա ունի շատ պարզ և կոնկրետ բացատրություն։ Մենք ասել ենք, որ Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարցակումը մենք կընկալենք որպես հարցակում Հայաստանի Հանրապետության վրա։
Աննախադեպ ազատ մամուլի երկրում, այդպես էր Հայաստանը բնութագրել վարչապետը, մեր հեռուստալիքի սեփականատերերը շարունակում է մնալ կալանքի տակ։ 7 հորից կլրանա Արմեն Թավադյանի կլանավորման 2 ամիսը։ Փաստաբան Հովանես Խուդոյանին ի սկզբանե իրավապահների գործողությունները հուշում են, որ Թավադյանի կլանավորումը մեր հեռուստաընկերությանը վնասելու միտում ունի։ Արդեն 53-րդ օրն է, ինչ կալանավորված է 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանը։ Կալանավորման համար սահմանված 2 ամսին օրեր են պակասում։ Դրանից հետո կամ կալանավորման նոր միջնորդություն պետք է ներկայացվի, կամ էլ Թավադյանի խափանման միջոցը պետք է փոխվի։ Այս պահին դատախազությունը քննում է նոր ներկայացված միջնորդությունները։ Ներկայացրել ենք միջնորդություն անձնական երաշխավորություններով Թավադյանի կալանքը փոխարինելու և ներկայացրել ենք գույքի կալանքի վերաբերյալ բողոք։ Հիմա սպասում ենք առաջիկա մի քանի օրերի ընթացքում դատախազության կողմից այդ միջնորդությունների բողոքների արձագանքի։ Արմեն Թավադյանին ազատ արձակելու համար անձնական երաշխավորություն են ներկայացրել իրավագետներ, տնտեսագետներ, հասարակական քաղաքական գործիչներ։ Թավադյանի փաստաբան Հովանես Խուդոյանը հույս ունի, դատախազությունը հաշվի կառնի նրանց հեղինակությունը։ Այն մարդիկ, ովքեր ներկայացրել անձնական երաշխավորությունները, իրոք դատախազության աչքում պետք է ունենան երաշխավորի օրենսդրությամբ պահանջվող բոլոր այն բավարար չափանիշները, այսինքն հեղինակությունը, և հասարակության մեջ և անձամբ Արմեն Թավադյանի համար և դատախազությունը, եթե խոսում ենք օրենքի մասին, իրավունքի մասին, կարծում եմ որևէ հիմք չունի չբավարարելու այդպիսի միջնորդությունը։ Գույքի վրա կալանք դնելու մասին փաստաբանը տեղեկացել է ոչ թե նախապես, ինչը օրենքի պահանջ է, այլ միայն իրենց հարցմանը ՀԿՑ-ի պատասխանից։ Մյուս միջնորդությունը ՀԿՑ-ի որոշման դեմ է, բողոք են ներկայացրել, գույքի կալանքը գործի հետ կապ չունի։ Ինչ վերաբերում է գույքի կալանքի մասին, հատուկ ընդգծել ենք, որ գույքի կալանքը գործի նպատակների հետ ընդհանրապես կապ չունի, որովհետև դրամաբանություն չի կարող ունենալ դատավարական պրոցեսների հետ ու անհարկի սահմանափակման Արմեն Թավադյանի իրավունքները ու միջնորդավորված ձևով նաև արդեն ավելի շատ ուղղակի դանակատվում սահմանափակվում է հենց 5-րդ ալիքի ֆինանսավորում։ Դեռ Արմեն Թավադյանի ձերբակալության օրից շատերը նկատեցին, որ սկսված քրեական գործընթացը քաղաքական հիմքեր ունի, կապված Թավադյանի ընկեր Ռոբերտ Քոչարյանի հետ, ու նաև սահմանափակում է լրատվամիջոցի ազատությունը։ Հովանես Խուդոյանը կարծում է, սլակները քիչ-քիչ ուղղվում են հենց 5-րդ ալիքի դեմ։ Մենք հենց առաջի օրերից, երբ որ այդ խուզարկությունները գույքի կալանքի որոշումը եղել է, բազմիցս նշել ենք, որ այն միջոցները, որոնք վերցվում են, որոնք արգելափակվում են, որոնց վրա կալանք է դրվում, ծառայում են մեդիայի ֆինանսավորմանը և դրա ապացույցները առկա են, այսինքն դա պարզապես որևէ փաստարկ չի, դա հիմնավորված պնդում է, իսկ քանի որ որևէ տրամաբանություն չկա դրանք պահելու, ուրիշ այլ մեկնաբանություն, քան գործի շրջանակներում հենց մեդիային էլ ցավեցնելու, սահմանափակելու և ճնշելու, այլ բան չեն կարող պատկերացնել։ Դեկտեմբերի 19-ին ոստիկանությունը տեսանյութ էր տարածել, որտեղ Ռոբերտ Քոչարյանի ենթադրյալ աջակից Վարուժան Մկրտչյանը մարտի 1-ի գործով դուժողներից մեկին առաջարկում էր փողի դիմաց հրաժարվել ցուցմունքից։ Գործով մեղադրանք է առաջադրվել Վարուժան Մկրտչյանին և 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանին, կազմակերպված խմբի կողմից ցուցմունք տալու համար դուժողին կաշառելու հոդվածով։ Վարուժան Մկրտչյանը ավելի ուշ ազատ է արձակվել, Արմեն Թավադյանը կալանավորված է։ Լիլիթ Սարգսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։ Ազգային հակակոռուպցիոն խորհուրդը հայտնում է, որ անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը խախտել է պատգամավորի էթիկայի նորմերը։ Խորհուրդը ուսումնասիրել է Պոլիտիկեմի հրապարակած տեսանյութը, որտեղ քաղաքացին ցույց է տալիս իր ու Բաբաջանյանի նամակագրությունը, ինչից պարզ երևում է, թե ինչպես է Արման Բաբաջանյանը հայհոյում քաղաքացուն։ Դրանից հետո Արման Բաբաջանյանը իր Facebook-յան էջում հերքել էր, որ նման բան է տեղի ունեցել։ Հայլուրը նույնպես զրուցել էր դուժած քաղաքացու հետ, այն որ կնոջն ուղված հայհոյանքները հենց Արման Բաբաջանյանի Facebook-յան էջից է գրված փաստեր կան։ Հակակոռուպցիոն խորհուրդը եզրակացությունն ուղարկել է ազգային ժողովի բոլոր խմբակցություններին և կոչ արել ստեղծել էթիկայի հանձնաժողով քննարկելու պատգամավորի պահվածքը։
Կաշարք վերցնելու պահին բերման է ենթարկվել Երևանի պետական համալսարանի դասախոսը։ Նա 2017-ից 19 թվականներին տարբեր բուհեր ընդունվելու միջանկյալ քննություններ ստանալու համար քաղաքացիներից 1000-ից մինչև 8000 դոլար գումար է ստացել, հարցը նաև միջնորդների միջոցով լուծելու համար։ Ազգային անվտանգության ծառայության հսկողությամբ Երևանի պետական բժշկական համալսարանի ֆակուլտետի ուսանողը միջանկյալ քննության դրական գնահատական ստանալու համար 1000 դոլարը վերցնելիս դասախոսը բռնվել ու բերման է ենթարկվել։ Հանրապետությունում աննախադեպ ցածր ձվի գինը կարող է վտանգի տակ դնել փոքր բիզնեսը։ Հավկիթը խանութից կարելի է գնել 20-25 դրամով։ Հակամոնոպոլ մարմինը ուսումնասիրություն է սկսում, պարզելու արդյոք մեծ խաղացողները ցանկանում են շուկայից դուրս թողնել փոքրերին։ Տեղական շուկայում աննախադեպ ցածր գնով ձու է վաճառվում։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը 20 օր է ուսումնասիրում է խնդիրը։ Հերքում է, թե ձվի ներկրման պատճառով է գեր ցածր գինը։ Փոքր տնտեսվարող սուբյեկտների կողմից ահազանգեր ենք ստացել, ինչպես նաև դրանից հետո մամուլում եւս տեղեկատվություն հայտնվեց, որ շուկայում ահագնացող վիճակի, այսինքն ձվի ինքնարժեքը 25 դրամից 20-25 դրամ, որը աննախադեպ է։ Պետք է ուսումնասիրեն արդյոք ձու արտադրող խոշոր ընկերությունները փորձում են փոքրերին շուկայից դուրս մղել։ Խոշորները գնի անկումը գեր արտադրության հետ են կապում։ Բայց գեր արտադրությունը մենք հենց հիմա ուսումնասիրենք, ինչքան նոր հավ է, այսինքն ածան հավը ներմուծվե, դրանց տեխնոլոգի ածելու քանակը, չափը, արդյոք կա ժամկետած ձու, չկա։ Դրա համար 2 ամիս կպահանջվի։ Հակամրցակցային հանձնաժողովն ուսումնասիրում է նաև շաքարավազի շուկան։ Մի խոշոր սուպերմարկետում շաքարավազը ինքնարժեքից ցածր է վաճառվում։ Հիմա վարույթ ենք հարուցել, որպեսզի հասկանանք, ինչի արդյունք է։ Վարույթը հարուցված է փաստի հիմքով, հակամրցակցային համաձայնություն կամ գերշահույթի չարաշահ։ Եղամ Գևորքյանի խոսքով, իրենք որոշակի գործողություններով կանխել են շաքարավազի դեմպինգը։ Անցնենք միջազգային լուրերին։ Չինաստանում կորոնավիրուսի զոհերի թիվը 1 օրում ավելացել է 116-ով, մինչև հիմա վիրուսից մահացել է 1488 մարդ, վարակված են 64,000-ը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կանխատեսումներով մոլորակի բնակչության 2/3-ը կարող է վարակվել կորոնավիրուսով։ Պատվաստանյութի մշակումը կարող է տևել 18 ամիս։ Կորոնավիրուսից դեռ ուշքի չեկած անհայտ հիվանդությունը ի հայտ եկել Նիգերիայի Բոնոե նահանգում։ 15 մարդ է մահացել, 104-ը վարակված են։ Տեղի իշխանությունները պնդում են, դա Չինաստանում մոլեգնող կորոնավիրուսը չէ։ Անհայտ հիվանդության առաջին դեպքերը Նիգերիայում գրանցվել են դեռ հունվարին։ Հիվանդությունն առայժմ ախտորոշված չէ, բժիշկները դրա բուժումը դեռ չեն գտել։ Միացյալ Նահանգների Սենատը ընդունել է բանաձև, որով նախագահ Դոնալդ Թրամփին արգելում է ռազմական գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ առանց կոնգրեսի համաձայնության։ Բանաձևին աջակցել է 55 սենատոր, 45-ը դեմ է արտահայտվել։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ընդունել էր բանաձև, որը իրականում օրենքի ուժ չունի։ Սենատի կողմից ընդունված փաստաթուղթը արդեն օրենքի ուժ կստանա, եթե իհարկե նախագահ Թրամփը ստորագրի այն։ Միացյալ Նահանգների նախագահը արդեն իսկ սուր քննադատության է ենթարկել բանաձևը, հայտարարելով, որ այժմ ժամանակը չէ թուլություն դրսևորելու համար։ Վերադառնանք Հայաստան ճանապարհների մասին։ Մեր երկրում կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց եւ Քարի լիճ տանող ավտոճանապարհները դեռ անորոշ ժամանակով փակ կմնան։ Փակ է նաեւ Վարդենյանց լեռնանցքը, իսկ Սոտք Քարվաճառ ավտոճանապարհը բաց է միայն մարտատարների համար։ Բքի պատճառով դժվարանցանելի են Սոտք Քարվաճառ Սյունիքի մարզի Գորիս Սիսյան հատվածները, Սյունիքի Կոտայքի մարզերի, Արագածոտնի մարզի Ապարանի եւ Արագածի տարածաշրջանների ավտոճանապարհ պարներին տեղ-տեղ մերկա սառույց է։ Սարավան Զանգեր հատվածում ձյուն է տեղում։ Վրաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ Ստեփան Զմինդալ-Լարս ավտոճանապարհը փակ է միայն կցորդիչով բեռնատարների համար։ Ռուսական կողմում կուտակված է մոտ 1000 բեռնատար։ Հանրապետությունում ջերմաստիճանը ելի քիչ դիմ 3-5 աստիճանով, բայց առաջիկա օրերին տեղումներ չեն լինի։ Եվ վերջում 5-րդ ալիք հեռուստաընկերությունը պատրաստ է վճարովի եթերաժամեր տրամադրել հանրաքվեի, ԱՅՈ եւ ոչ քարոշչության կողմերին։ Հայտարարությունը ստորև։
Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով եւ Հանրաքվեի մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի դրույթներով եւ պահանջներով 2020 թվականի ապրիլի 5-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունների Հանրաքվեին մասնակցող ԱՅՈ եւ ոչ քարոշչական կողմերին նախընտրական քարոշչության ընթացքում ոչ խտրական պայմաններ ապահովելու նպատակով 5-րդ ալիք հեռուստաընկերությունը հայտարարում է 2020 թվականի ապրիլի 5-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունների Հանրաքվեի ընթացքում 5-րդ ալիք հեռուստաընկերությունը վճարովի եթերաժամանակ է տրամադրում յուրաքանչյուր կողմին ամեն օր ոչ ավել քան 6 րոպե։ Վճարովի եթերաժամանակի 1 րոպեի արժեքը սահմանվում է 6900 դրամ ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Կողմերի օրական չօգտագործված րոպեները համարվում են սպառված եւ չեն կարող օգտագործվել կարոզարշավի հաջորդ օրերին։ Վճարովի եթերաժամանակը կողմերին տրամադրվելու է հատուկ նախընտրական քարոշչություն բլոկի շրջանակներում 5-րդ ալիք հեռուստաընկերության կողմից սահմանված ժամերին 18:30-ից 20:30-ը ընկած ժամանակահատվածում։ Այսքանը մենք կհանդիպենք 16:30-ին, մինչ այդ ժամը։